հարգելի հոդվածագիրներ, հարգարժան պարոն Սարգսյան, պարոն Սարգսյանը նաև գիտական Արցախ պարբերականի խմբագրական խորհրդի անդամ է ու մեզ ներդրում ունի պարբերականի կայացման, հենց այդ բառը ասեմ, կայացման և զարգացման գործում։ Նախ ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել ձեր անձնական ներկայության համար։ Այսօր գիտական Արցախ պարբերականի հոբելանական թվով 20-րդ համարի շնորհանդես քննարկումն է, արդեն այն հոդվածագիրները կամ խմբագրական խորհրդի անդամներ պարոն Սարգսյանը գիտեն, ամեն համարի տպագրությունից հետո մենք շնորհանդես քննարկում ենք կազմակերպում, նպատակ ունենալով, այսինքն մի քանի նպատակ ունենալով, նախ հանդիպել ձեզ հետ, փոխանցել ձեր անհատական օրինակները, տվյալ համարի հոդվածագիրների միջև ստեղծել կապ, համագործակցություն, ես կասեի գիտական համագործակցություն, գիտական նետվորքինգ, շատ են այդ բառը օգտագործում հիմա, ինչու՞ չէ նաև ստանալ ձեր առաջարկությունները, նաև միգուցե նաև քննադատական խոսքը մեր կատարած աշխատանքի հետ կապված, նաև եթե հետագայում ինչ-որ նոր գաղափարներ կլինեն համագործակցության առումով, նաև դրանց մասին խոսելու։ Այսօր հերթական անգամ երևի 20-րդ ու 19-րդ հանդիպումն է, որովհետև 6-րդ համարի շնորհանդես մենք չենք ունեցել, դա պատերազմի 20 թվականի պատերազմի ժամանակ եղել, հերթական հանդիպմանը ներկայան հոդվածագիրների և խմբագրական խորհրդի անդամներ պարոն Սարգսյանը, այս համարում տպագրվել է, նախ սկսենք նրանից, ինչու է կազմը այսպիսին, սովորաբար իր ստանդարտ գույնով է, և եթե տեսնում եք, վերևում ներկայացված են բոլոր համարները, ամբողջական արխիվն է ներկայացված, և բոլոր 5 համարը մեկ մեզ մոտ հոբելանական համարներ են, և այս անգամ հոբելանականը 20-րդն է, իդեպ նշեմ, որ երևի առաջին էջից սկսենք, 24 թվականի առաջին համարն է և արդեն 2-րդ համարն է այն բանից հետո, ինչ գիտական Արցախը նաև ընդգրկված է, իհարկե, ընդգրկված է Ռինցում, Ռասիսկի ինդեքս նաուչնով ծիրվանյա, և սա հնարավորություն է տալիս հեղինակներին, որպեսզի իրենց հոդվածները ոչ միայն ընթերցեն հայկական տիրույթում, հայկական գիտական հանրույթի շրջանակներում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ Խմբագրական խորհրդի մասով նշեմ, որ խմբագրական խորհրդը ներկայացված է աշխարհի 10 երկրներից, ավելի քան 40 գիտնականներ, մեծամասնությունը գիտությունների դոկտոր պրոֆեսորներ, նաև ակադեմիկոսներ։ Այս համարում տպագրված հոդվածները մի քանի խորագրեր են գրում, ուրեմն իրավագիտությունից, երբ ես և Սոնա Հայրապետյան ներկայացնենք Արցախի հանրապետության շրջափակումը հայաթափում միջազգային իրավունքը անգլերեն լեզվով, իդեպ նշեմ, որ հոդվածագիրներից ոմանք, ինչքան հիշում եմ բացի այս հոդվածից, նաև Վահե Զարգարյանի, Անի Թամազյանի և կարծեմ էլի հոդված կա, հա, Տիգրան Մուղնեցյանի հոդվածը անգլերենով են տպագրվել, սա նաև խոսում է այն մասին, որ ձեր կատարած աշխատանքը նաև ներկայացնում ենք նաև միջազգային գիտության լեզվով, այսպես ասած, անգլերենով, իհարկե ունենալով իր համապատասխան ամփոփագրերը հայերեն և ռուսերեն լեզուներով։ Պատմություն բաժնում ունենք 3 հոդված, մեկ Արմինե Խաչատրյանի հոդվածն է Լեռնային Ղարաբաղի բռնակցումը Ադրբեջանի, երկրորդ Շահեն Հարությունյանի ազգային միացյալ կուսակցության հիմնադրման մասին, երրորդը Կարինե Հովսեփյանով ներկայ հայ-թաթարական բախումների մասին է, Տիգրան Մուղնեցյանը ներկա չէ, քաղաքագիտության բնագավառի հոդված է, և ընտրական համակարգի հիմնահարցերը Ուկրաինայի և Հայաստանի ժողովրդական փոփոխությունների համատեքստում, մյուս հոդվածը Տիկին Վարդուհի Պետրոսյանի, շատ հետաքրքիր հոդված է, իդեպ երկրների միջև լարվածության թուլացման ուղղված դիվանագիտական մեթոդների վերլուծության է նվիրված, մյուս հոդվածը մեր հարգելի Վահե Զարգարյանով առաջ անգամ գիտական Արցախում տպագրում, ընդհանուր մարտահրավերներ, անհատական լուծումներ Լեռնային Ղարաբաղի, Աբխազիայի, Հարավային Օսիայի և մեր Դնեստրի հակամարտության դինամիկայի շուրջ, ընդ որում նաև անգլերեն լեզվով է, մյուսը Դավիթ Աքելյանով մեր հոդվածագիրներից է նախկին, ֆալիբիլիզմի հիմնախնդիրներին է նվիրված, հաջորդը Աննա Ղարսյանի հոդվածը Մխիթար Գոշև Սպարապետի դատաստանագրքերի մասին է,
Լեզվաբանության բնագավառի հաջորդ հոդվածը Անիտ Համազյանի հոդվածն է, այս անգամ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ ԵՀԿ Միջկի խմբի հայտարարությունների զեկույցների երանգավորման վերլուծությունը, նույնպես անգլերեն լեզվով, ի դեպանին երկրորդ թե երրորդ անգամ գիտական Արցախում տպագրում, ինքը լինելով մասնագիտությամբ անգլերեն լեզվի մասնագետ, նաև Եվրասիա համալսարանում է դասավանդում, ամբիոնի վարիչ, միշտ անգլերենով հանդես գալիս։ Իհարկե ես միանշանակ կողմնակից եմ իր հայերենը պահպանելուն, բայց զուտ, այսպես ասած, գիտության լեզվով խոսելու համար միջազգային առումով ցանկալիա մեկ-մեկ նաև անգլերենը հոդված ունենալ, որը ևս դրական է։ Գրականագիտության բնագավառում ունենք երկու հոդված՝ Տիկին Եվա Մնացականյանի, բանասիրական գիտությունների դոկտոր, Կոմիտասի կերպար ժամանակակիցների փուշերը, մտորում ռուսերեն լեզվով, մյուսը Տիկին Սիրանուշ Մարկյանի հոդված։ Եվ ներկայացնելուց հետո նաև հոդվածագիրներին կծանոթացնեմ, որպեսզի մեկը մյուսի հետ, ինչպես ասած, գիտական նետվորքինգը ճիշտ կազմակերպենք։ Տիկին Սիրանուշ Մարկյանը, Սիրանուշ Ալեքսանդրովնա հոդվածն է Քրոնոտիպի գործարքի Խաչատուրաբանի վեր Հայաստանի վեպում, մյուսը արևելագիտության բնագավառում Սիրանուշ Վարդանյանի հոդվածն է տարածաշրջանային զարգացումների հետ կապված իրանական արձագանքները 15 թվականի Նարդարանյան դեպքերին, և հաջորդ մեծ բնագավառը դա տնտեսագիտության բնագավառն է, պարոն Աշոտ Մարկոսյանի, Էլեանորա Մաթեոսյանի, Մերուժա Մարկոսյանի հոդվածը, երկրի տնտեսակարգի և եկամտի բաշխման փոխարոնկությունները, իրանք ներկա չեն, Տիկին Աննա Հակոբջանյանը, ով գիտական Արցախի լավ բարեկամներից է, նաև ԵՊՀ ամբյոնի վարիչներից, գովազդի տնտեսական ազդեցություն սպառողի վարքագծի վրա, մյուս հոդված Տիկին Այնե Քոչարյանի, Քոչինյանի, Անուշիկ Պետրոսյանի և Սոնա Սարգսյանի հոդվածը շրջակա միջավայրի ախտոտվածության քաղաքացի ազդեցությունը վերլուծությունը կայուն զարգացման համատեքստում, հաջորդը Գարի Գասպանի հոդվածը մթնոլորտային հոտի պահպանության տնտեսական կառուցակարգի գործիքակազմում կիրակման միջազգային փորձը, և տնտեսագիտության վերջին հոդվածը Մհեր Օթարյանի համայնքների եկամուտների հավաքագրման արդի խնդիրներ և բարելաման ուղիները։ Այս առումով ունենք 18 հոդված և ունենք ևս մեկ այսպես բաժին, գրախոսություն բաժինը, և այս անգամ հոգեբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գառնիկ Ակոբովը, ով Սամարայից է և գիտության վաստակավոր գործիչ Ռուսաստանի, գրախոսություն է գրել «Դուխ Արմենի Սեմենայա Ռելիկվիա, ոպոցե իլյուստրիրոնե իստարիչկե ռետրոսպեկցի» գրքի վերաբերյալ, և այն հրապարակել ենք գիտական Արցախ պարբերականում։ Այսքանով հագիրճ անվանումները և խորագրերը ես փորձեմ ներկայացնել այսօրվա հանդիպման մասնակիցներին, հոդվածագիրներին և խմբագրական խորհրդի անդամներին, Տիկին Եվա Մնացականյանը, Թումանյանագետ, բանասիրական գիտությունների դոկտոր, լրիվությամբ ճիշտ եմ չի ասում, եթե ավելացնելու բան կունենաք, հետո դուք կավելացնեք, Սիրանուշ Ալեքսանդրովնան, Մարկարյան, բանասիրական գիտությունների թեկնածու, Աբեղյանի անվան ինստիտուտի ամբյոնի բաժամունքի վարիչ, ճիշտ եմ չէ՞։ Թումանյանագիտության, շատ լավ, Վահե Զարգարյանը ԵՊՀ-ի ասպիրանտ է, հայցորդ է, մեր հարգելի Մագդալինան Գոլս Արմենի, ճիշտ եմ չէ՞, Գոլս Արմենի թերթից է, միշտ համագործակցում ենք մեր գործնական լուսաբանման հետ կապված, շնորհակալություն ձեր աշխատանքի համար, Անիտ Համազյանն արդեն մի փոքր ներկայացրեցի, աշխատում է Եվրասիա համալսարանում մանկավարժության լեզուների, հա, ամբյոնի վարիչ, ճիշտ եմ չէ՞, հիշում, վարիչ, Տիկին Աննա Հակոբջանյանը, տնտեսագիտության թեկնածու դոցենտ, տնտեսագիտության և ֆակուլտետն եմ ասում, տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի բիզնես ամբյոնի կարճ ասած վարիչն է, Կայանե Հովսեփյանը, ԵՊՀ հայցորդ, պատմության ֆակուլտետի, ի դեպ նշեմ, միջև ձեր գալը առաջին երկու մասնակիցները Կարինեն են ներվել և Վահեն, պարզվում է, ես որ ասում եմ գիտական համագործակցություն նետվորքինգ, լրիվությամբ ճիշտ տեղին է, ամեն ինչ խոսում, պարզվում է, լրիվությամբ համարյան ու ֆակուլտետը ավարտել են, իրար երևի տեսել են և այլն, բայց ծանոթ չեն, այստեղ ծանոթացան, այնպես որ այս հանդիպումները հենց ճիշտ նպատակին էլ ծառայում են։ Դուք Անուշիկ Պետրոսյան, ֆիզմատգիտությունների թեկնածու, ճիշտ եմ չէ՞, հիշում, Սոնա Սարգսյանը, տնտեսագիտության թեկնածու,
Վարդուհի Պետրոսյանը բանասիրական գիտությունների թեկնածու, մեր հարգելի Անուշ Զորաբյանը մեր ելակետ լրատվականի տնորենա, որի շրջանակներում նաև լուսաբանում ենք մեր գործունեությունը, իսկ իմ փաստաբանական գործունեության մասով իրավագիտակից քաղաքացի հաղորդումն ենք վարում և մեծ աշխատանք ենք կատարում այդ տեղեկատվական հոսքը ճիշտ կառավարելու հանրությանը ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ ձեր ներկայության համար, Գարի Գասպարյանը, ժողովի տնտեսագիտական համալսարանի, ճիշտ խոսենք, այո, ասպիրանտ, կարծեմ երկրորդ թե երրորդ անգամ եք տպագրում, երրորդ անգամ, կարծեմ մի անգամ ուսանողական տարիները, չէ՞, համահեղինակությամբ, ճիշտ եմ հիշում։ Տիկին Քոչինյանը մեր վաղեմի ընկերներից է, գործընկերներից է, Երևանի պետ համալսարանի տնտեսագիտության կառավարման ֆակուլտետի դասախոս, տնտեսագիտության տեխնացու դոցենտ, ճիշտ եմ, չէ՞, ասեմ։ Եվ պարոն Հայկ Սարգսյանը, գիտական հասարակականի խմբագրական խորհրդի անդամ, ով մեզ ներդրում ունի պարբերականի կայացման գործում, մի կարևոր ինֆորմացիա կա, չեմ կարող չասել, 21 թվականին, երբ որ մենք հոբելյանական 5-րդ գիտաժողովն ենք կազմակերպել Արցախում, և շատ գիտնականներ, մասնակիցներ ունենք մայր Հայաստանից, նաև արտասահմանից, հատուկ այստեղից մեկնել ենք Արցախ, որպեսզի հոբելյանական գիտաժողովը կազմակերպենք, էլի Անուշը իր թիմով ամբողջ ընթացքը լուսաբանել է և ստացվել է մեր վերջին ցավոք սրտի այս փուլում վերջին գիտաժողովը, և Հայկ պարոն Սարգսյանը և Տիկին Քոչինյանը իրենց անձնական մեքենայով անձամբ եկել հատուկ մասնակցել են գիտաժողովին և այդ օրը վերադարձել են իրենց մեզ ներդրումը ունենալով գիտաժողովի և ներկայացուցչական և օվանդակային առումով, ինչի համար ես միշտ շնորհակալ եմ եղել ու հիմա էլ եմ հայտնում իմ շնորհակալություն, որտեղ հայնասիրությունը ցանկացած գործի մեջ ոչ թե բաժակաճառելով աչափում, այլ մարդու գործով։ Իհարկե, յուրաքանչյուրս այդ կարողություն ունենք բաժակաճառ ասելու, բայց եթե ուզում ենք հայինքը ուժեղացնենք, հզորացնենք, պիտի գործ անենք, ոչ թե խոսենք, խոսելը պետք է իհարկե գործի ընթացքում, բայց պետք է գործենք, այնպես որ շնորհակալություն։ Այսքանը իմ ներածական, չգիտեմ, մի քիչ երևի երկար տևեց խոսքը, և սովորաբար մեր ավանդույթի համաձայն մենք խոսք ենք տրամադրում մինչև 3-5 րոպե ժամանակով, հոդվածագիրները իրենց տպավորությունների մասին կիսվեն, իրենց առաջարկությունները ամենակարևորը ներկայացնեն մեր գործնեության հետ կապված, թե ինչ-որ հետաքրքիր իդեա կա, որ կարող են նպաստել, օրինակ, պարբերականի կայացմանը, միջազգայնացմանը և այլն, սիրով կլսենք ձեր առաջարկները, եթե ունեք քննադատական խոսք, մենք նույնպես պատրաստ ենք ձեր օբյեկտիվ քննադատական խոսքը լսելու առանց ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Խնդրեմ, երևի վերջի խոսքը թողենք ձեզ, թե առաջին, լավ, առաջինը։ Առաջինը թե վերջինը, շատ չի տարբերվում, ասելիքս հետոյան, նախ մի կատարում, կանում է գրիս կապված, ասպես ավելի ինձ համար, էգոյիս կասնավորություն, ավելի աջելի է, բայց կա երկրորդ կարևոր նկատառումը, գրեթե գեր հարգանից վերաբերմունքն է ձեր բոլորի նկատմամբ։ Ես պատասխանալու չեմ եկա այստեղ, ու ես ձեր լավ գործնականը ուղել, պրիս մեկ, չորսը պիգնած հեղինակների և պատասխանատվություն է նրանում է արտահայտվում, որ ես շպարգալկա պատրաստեցի, այստեղ ելույթ ունենալու համար։ Սովորաբար ձեր մոտ դա երբեք չի լինում։ Որը չի լինում։ Ես պետք է հիշատակեմ այս լոպեին Մակի հազարամյակների մի ծրագիր, որը աշխարհի բոլոր պետություններին, երկրներին, հասարակություններին էր վերաբերվում, և դրանից հետո առաջացավ վրակարգը Մակի մինչև 30 թվականը գայուն զարգացման հետ կապված, և այդ ուրակարգը ներառում է նպատակներ, 17 նպատակներ են, որոնցից 4-րդը դա կրթական, այսպես կոչված, բաղադրիչն է, որով երկրները փորձում են իրենց ապագան կառուցել այդ նպատակին հնարավորինս, առավելագույնս ձգտելով։ Եվ այս առումով ես կասեի, որ պարոն
Հարությունյանի Ավետիք համլետիչի կոզնեությունը իսկապես բառը ռուսերեն է օգտագործեմ, ես մոնտաժված է, կարծեք թե զոդված է, հա, զոդված է այդ ծրագրով, կրթական բաղադրիչի իրագործման, որովհետև այստեղ եթե ես չթվարկեմ պարզապես բովանդակություն, իրավագիտություն, քաղաքագիտություն, միջազգային հարաբերություն եւ այլն, ինչ է կայացվել, ես կասեի քաղաքակրթական, այսպես ամփոփ խոսքն է ասում պարոն Հարությունյանը իր գրավոր այս հարգասաբեր պրոդուկտի միջոցով։ Մենք մեր երկրում երբեմն ունենում ենք կոնտրպրոդուկտիվ գործունեություն ամենատարբեր ոլորտներում, դա կարող է լինել կառավարման համակարգ, դա կարող է լինել առողջապահական ինչ-որ մի կլինիկա եւ այլն, ամենատարբեր ոլորտներում, եւ քիչ ենք մենք գտնում հատկապես այսօր պրոդուկտիվը, արդյունարարը, եւ ես դրա առհավատչյան այդ արդյունարարի գտնում եմ պարոն Հարությունյանի այս գործունեության մեջ, եւ աշխատել ենք մենք էլ մեր նպաստերը համալսարանի գիտական խորհրդի անդամներով, ընդհանրապես լայն համակազմ գոյություն ունի այստեղ, ես պարոն Սիմոնյանին պետք է երջանկայի շատակ այս պահին հիշեմ մեր բոլոր գործընկերներին, ովքեր կարողացել են իրենց մասնակցությունը բերել այս գործի։ Ես մի նկատառում ևս այստեղ հիշատակվեց իսկապես ամեն մեկի դիրքորոշումը, իսկ ինձ համար անձնապես շատ կարևոր է կյանքում դիրքորոշում ունենալը, եւ դա ֆրազա է դարձել ինձ համար важնի նիեպոզի ապոզիցիի, այդտեղ որ ինձ հարցնում է դիրքորոշում կեցված ունենալը ամենատարբեր հարցերի շուրջ, եւ պետք է ասեմ այդ կեցվածքի դիրքորոշումն էր, որ 20 թվականի սեպտեմբերի, երբ մենք ունենք անձնական տխուր միջոցառում, մայրս 90 տարի ապրել էր, բայց այդ տարի իր Սուրբ Խաչն էր, բայց մենք գիշերով գնացինք, Անահիտը վարեց այդ մեքենան, առավոտյան զեկուցումը կարդացինք Արցախի, Շուշիում էր, թե Ստեփանակերտում, Ալեքս Գարդոն հյուրանոց, հա, հյուրանոցը լավ հիշում եմ, ես հիմա պարզապես բան եղա, գիտեք, Ալեքոց վեցի, ինչ էմոցիաներ, միջոցառմանը մասնակցեցինք, մեր զեկուցումը կարդացինք, շատ հետաքրքիր դիմագիծ էր Հայաստանի Պնդերություն, կարծեմ այդպես էր վերնագրված, հոբելանական 10-11-րդ համարներ մատնագրվել, առավոտյան, առավոտյան ես չեմ նվիրել ձեզ իմ գիրքը, որտեղ այդը դա QR կոդով կա, ինչ այս տեղադրված այդ զեկուցումը, ես չմոռանամ նվիրել, առավոտյան արդեն սահմանապահների ադրբեջանի եւ հայ այդ բանի շատ վերադարձանք 7-8 ժամ հետո կարողացանք արդեն Հայաստանում լինել, կան երկար։ Ինչև է, այսօր այս գործին ես իմ բարեմաղթանքների այդպես խոսքն եմ ուզում ուղղել, որ դուք կարողանաք նույն եռանդով շարունակել, եւ շնորհավորում եմ մասնակից բոլոր հեղինակներին եւ հաջողություններ բոլորիս, ես ընդհանրապես նաեւ մեր ապագայի հետ կապված այդ կնճիռների, այդ մայրուղի դուրս գալու, լավ Հայաստան կերտելու այդ հարցում նույնպես չկարողացա իմ կայտակղությունը զսպել, լավ եղեք, հաջողություններ բոլորիս, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, հակտամանչ ավելացնելու բան չկա, ուղղակի ձեր շնորհակալություն ամեն ինչի համար, մեր կողքին լինելու, երբ որ հակտամանչ երկար տարիներ
ԵՊՀ տնտեսագիտության կառավարման ֆակուլտետի դեկան էր, ու ցանկացած հարցով գիտական Արցախի հետ կապված հոդվածների գրախոսությունը կապված եւ այն ցանկացած հարցով զանգում եմ, որպես ցունեմ հարցում հաջորդը, ասում եմ, ինչ հոդված կա ուղարկել գրախոսին, այսինքն նույնիսկ չի թողում, որ դրա մասին ես խնդրեմ այդ դրա մասին, այնպես որ ամեն ինչ հիշում ենք եւ ամենակարևորը դուք ձեր առաքելությունը հիմա էլ կարևոր կատարում եք եւ կարևորը հայտնություն այդ էստաֆետը բարեհաջողությամբ մեր հարգարժան Կարլեն Խաչատրյանին փոխանցել, ով էլի սիրահոժար իր մեծ ու լավ բարի համերաշխ կոլեկտիվով պատրաստ է նաեւ շարունակելու այս աշխատանքում իր նպաստը բերելու։ Եվ Տիկին Քոչինյանի խոսքը տանք, եթե ավելացնելու ինչ որ կարծիք կա, խնդրեմ, ասենք շարունակին դե որտենց է։ Կարող եք դա հոդվածի մասին կարող եք հակերչ ներկայացնել, ոնց հարմա։ Հոդվածի մասին դե կարծում եմ կկարդան հետաքրքրվողները, ես ավելի շատ ուզում եմ իմ գոհունակությունը ու բավարարվածության զգացումը արտահայտել կազմակերպչական առումով պարոն Հարությունյանի այդ շնորհքի մասին, որովհետև պարոն Հարությունյանի կազմակերպչական ջիղը կարծում եմ բոլորը հոդվածակիցներին ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ բարձր մակարդակի այդ կազմակերպչական փորձարարների համար, այնպես որ այսպես շարունակեք, չիչեցնեք ձեր նշածով, այսպես շարունակեք։ Առաջնային նորներից մեկը, որ կապում է հոդվածակերների հետ, անպայման, անպայման դա բարձրն է, բարձր հարգանքն է, աշխատելաոճը մի քանի անգամ ուզում ենք հաղորդել։ Եվ շնորհակալություն դրա համար։ Ձեզ եք շնորհակալ։ Ես սա էի ուզում ասել։ Շնորհակալ ենք շատ։ Երբեմն նաև օրինակ ենք բերում ձեր աշխատելաոճը, մեր առաջիկա հանդիպումը պիտի նկայի, երեքշաբթի օրը մենք կհանդիպենք, ակադեմիական մեր ինստիտուտը ինքը տպում է ամսագիր, գրականագիտական տանդեսը, և ուզում ենք այո որոշ բաներ այդպես վերցնել, փոխանակվել փորձ։ Անպայման, սիրով, սիրով կգամ։ Կարծում եմ սա այն դեպքն է, երբ որ ոչ թե մեր հայկական տնտեսագետները այդտեղ իրենց խոսքը վերջնական կասեն, ոչ թե մարդկության հարցն ենք, այլ համագործակցության, որտեղ երբ որ ձեզ մի հարցով դիմում եմ, խնդրում եմ հոդված գրախոսել, կամ դերտիկի մնացականի չենք դիմել։ Հա, այնպես որ այդտեղ շատ հարգարժան մարդիկ կան, որոնց տարբեր տարիների, տարբեր բարբերականությամբ դիմում եմ հոդված գրախոսելու համար, այդ ամեն ինչը այդ փորձի փոխանակում եւ այլն նպաստելու է միմյանն, որպես մենք կարողանանք ավելի շատ ինդեքսավորված պարբերականներ ունենալ դրսերում եւ հայի մասին, այսպես ասած, ավելի շատ այո հանարճակումը, ու ճիշտ բառը օգտագործում շատ հաճախ ինձ անհամեստություն չինա, ասում են պոպուլարիզատոր նաուկել, այսինքն գիտության հանրահարճակով, որտեղ այս ամեն ինչ ինչ անում ենք, նա վերար Արցախ էլեկտրոնային գրադարանում հոդվածները տեղադրում ենք, դեպ բոլորի հոդվածները տեղադրված են Արցախ էլեկտրոնային գրադարանում, հողումները ձեզ կուղարկենք, հա, իդեպ ուզում ենք գրադարանի համալրման ուղղությամբ էլ աշխատել, հա, փորձենք տենց շարունակենք, Գարի ջան, եթե ինչ-որ կարծիք ունեք, խնդրեմ։ Կարծիքը երախտագիտությունը ցավ ուզում բարձրացնել ձեզ, համաձայնությանը, պահվերական ձևավորելու համար ու բարեհարդում օպերատիվ աշխատանքի համար ձեզ։ Ապրեք, ձեզ էլ հաջողություն ենք մաղթում ու հաջող պաշտպանություն ենք մաղթում, այդ նույն տեմպերով, նույն ոգևորությամբ շարունակենք, համոզված ենք։ Շատ լավ։ Անուշին բացառություն չանենք, միշտ մեր կողքին է, այս մեր լուսաբանման առումով էլ միշտ էլ մեզ հետ եք, եթե ինչ-որ տեսակետ ունեք, խնդրեմ Անու ջան։ Միշտ հիացած լսում եմ լուսաբանման։ Շնորհակալ եմ շատ, խնդրեմ Տիկին Պետրոս։ Ես ասեմ, ոչ մասնագիտական, շատ ոչ պրոֆեսիոնալ մի բան ասեմ, ինձ էլ այդ նույն դրդապատճառներն են դրդել, որ համագործակցեմ գիտական Արցախի հետ, որովհետև ես էլ ունեմ փորձառություն այլ խմբագրությունների հետ աշխատել։ Դա դուք ֆրանսերենի մասնագետ եք, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Եվ գիտեք, երբ որ այդ խրատական, այդ տոնանությունով մոտենում է խմբագիրը, մի տեսակ վանող է։ Ես միշտ հիշում եմ երկուսանով էի, Մհեմ Մկրտչյանի հետ հանդիպման ժամանակ մի հետաքրքիր հանճարեղ մի նախադասություն ասաց, որ
խրատելը աշխարհում ամենա տգետ եւ ամենա Ֆրունզե Մկրտչյանի Մհեր Մկրտչյանի հետ հանդիպման ժամանակ։ Այդ նույն Ֆրունզե Մկրտչյանը, չէ՞։ Մեր դերասանն էլի։ Դերասանի։ Այո։ Ամենանվազն բանն է, մարդկանց խրատել, ինքը իհարկե ռեժիսորների մասն էր խոսում, բայց բոլոր բնագավառները մենք լուսամոլներին չենք խրատում։ Մենք խորհուրդներ ենք տալիս։ Կիսում ենք մեր փորձով դիտելիքները։ Հա, բայց այդպես վերամբարձ ինչ-որ խրատական հոդված է տանում ընդամենը, սա շատ վերամբարձ ինչ-որ բաներ են ասում։ Շատ եմ լսել, հա։ Հա, եւ երբ որ մենք շփվեցինք եւ այդ ձեր մոտեցումը իսկապես եթե ուզում եմ իմ գործընկերների կարծիքն եմ կիսել, իսկապես շատ հրապուրիչ էր այն նման մտոլորտում աշխատելը, երբ որ հարգում էին քեզ, քո կարծիքը, մտածում ես ինչպես կընթունի հոդվածը եւ այլն, բայց շատ լավ ընթունեցիք, այսինքն շատ լավ ասելը մասնագիտական առումով, ձեր խորհուրդներով եւ այլն, եւ երկրորդ դրդապատճառն այն էր, որ ես սիրում եմ նոր բաներ փորձել, այսինքն սա իմ երկրորդ հոդվածն է ձեր պարբերականում, եւ մինչ այդ ուրիշ պարբերականների հետ էի աշխատում, եւ առաջին փորձից հետո հասկացա, որ ես կշարունակեմ ձեզ հետ աշխատել, որի համար շնորհակալություն եմ պատմում ձեզ, եւ կարծում եմ հոդվածներ կլինեն ձեզ ներկայացնեն, շնորհակալություն։ Աբրեք, աբրեք, շնորհակալություն Տիկին Սարգսյան, եթե։ Ես նույնպես իհարկե շնորհակալություն եմ հայտնում շատ հաճելի համագործակցության համար, վստահ եմ, որ մեր հետագա համագործակցությունը նույնպես կշարունակվի, նույն կերպ կարող եմ նշել, որ այլ պարբերականների հետ աշխատանքի համեմատ ձեր հետ աշխատանքը շատ սահուն եւ հաճելի է եղել, շնորհակալություն նաեւ գրախոսության համար, գրախոսության կազմակերպման համար, եւ իհարկե շատ հուզիչ է, որ թե գիտության, թե այլ բնագավառներում մենք Արցախի մասին անվան միջոցով, թե այլ միջոցառումների կազմակերպման միջոցով Արցախ անունը հարատև դարձնենք եւ այն հույսով, որ Արցախը նորից կդառնա հայաբնակ։ Ապրեք, շնորհակալ եմ։ Ինչ ուզում անեն, տանեն պատիտաց գնդակարելու ձեզ, հա, քեզ։ Չի բացառում, չփոխի։ Չէ, չբացառված, այն միջազգային ընդհանուր ամենշտեղ որն կա։ Նաև ինչ որ Տիկին Սարգսյան հուզիչ խոսքեր եք ասել, մի քիչ այնպես հոգին արթափանցող, նաև այստեղ Հայկ Լեոնիչը միտք ասեց, երևի մի փոքր մեկնաբան եմ, նույնիսկ գիտական Արցախի հետ կապված էր մեկ-մեկ այլ տեսակետներ, իհարկե հայերենիք սիրող, Արցախ սիրող, Հայաստան սիրող, Հայաստան ասելով իհարկե Արցախն էլ մենք հասկանում, բայց Արցախը որպես նաև հայկականության սիմվոլ հասկանանք, շատ հաճախ մարդիկ խուսափում են դա օգտագործելու, բայց պատերազմից հետո ես իմ գործնեությամբ ամբողջ գիտական առումով իհարկե Արցախին ուղղված, գիտական Արցախին ուղղված եւ այլն, սա մեր պայքարն է, մեր մասնագիտական խրամատն է, պետք է ստեղից շարունակենք։ Մեր զինվորը ցուրտ, տակ եւ այլ եղանակներին առաջին գծում հայերենիքն է պաշտպանում զենքով, իր կյանքով, իր անվտանգությամբ, մենք մեր սխալ պայմաններում ցանկացած խաղ ու իսկական խաղաղություն հարատև կլինի ամեն դեպքում, որնա մեր այս մասնագիտական գործունեությունը մեր գրասենյակներում հանգիստ իրականացնենք։ Շնորհակալություն։ Ի դեպ, նաև եթե առաջարկություններ ունենք, եւ մենք ակնկալում ենք նաև առաջարկություններ ստանալ, բացի տպավորություններով կիսվելուց, իհարկե որ շատ կարևոր եմ համարում։ Մի հարց ունեմ, առաջարկություն չէ, բայց ուզում եմ իմանալ յուրաքանչյուր հոդվածն առանձին հղում էլեկտրոնային ունենում է, թե միայն պարբերականի վրա։ Արցախի շնորհակալություն հարցամար, Արցախի էլեկտրոնային գրադանում եւ եթե պարբերականը թերթեք վերջին էջը կանգնումը artsakhlib.ge եմ, եթե հիմա մտնեք Արցախի էլեկտրոնային գրադանի կա artsakhlib.am, Անիտ Համազյան չթող ես սխալվեմ, cyberlearning կա, բայց առոյան կիբերլինկ այնք ասում, այդ կայքում է բոլոր հոդվածները զետեղվելու են, և նաև հայկական թվանշային գիտական երկու կայքերում են տեղադրվելու, նպատակ ունենալով առավելագույնը ձեր հոդվածները տարածվեն, այդ մեկ, և երկրորդ Արցախի գիտական Արցախի կայքում արդեն scientific.artsakh.com կայքում արդեն արխիվային ամբողջական համարներն են դնում, սա գիտություն։ Ես նոր եմ համագործակցում ձեր հետ, շատ հաճելի է համագործակցությունը, ամեն ինչ իսկապես շատ սահուն, լավ, բարձր մակարդակի վրա է եղել։ Որպես բարեմաղթանք ուզում եմ այն ժամանակ, որ դուք այս նախաձեռնությունը նախաձեռնել եք և սկսել եք, վերադառնաք այդ կետին և կարողանաք այն նպատակները, որ ունեիք դրած, բոլորը իրականացնեք։
անցյալ ժամանակով երբեք չխոսենք։ Այո, համաձայն եմ, շնորհակալություն է տակրկի բարեմաթանքի համար, 18 թվականին, երբ որ մենք հիմնադրել ենք պարբերականը, բնականաբար պարոն Արամ Սիմոնյանի կենդանության օրոքով արցախասեր, նույնպես արցախասեր մարդեր, ամեն ինչ արել է, որպեսզի պարբերականը այսպես կայանա, եւ մեր նպատակը հենց բոքում նաեւ այլ գիտաչափական հույսի բանը պահեք մինչև վերջ։ Այո, պահում ենք, հիմա էլ ենք պահում, չենք կտրվում ոչ արմատներից, ոչ էլ այդ երազանքից, հուսանք ձեր ասածը ինչ-որ առումով, ինչ-որ կարճ ժամանակահատվածում հնարավոր կլինի իրականություն դարձնել, ընտրեմ կինոսական Կարինե Հովսեփյան, խնդրեմ։ Այո, ես առաջ անգամ այս համագործակցություն նույնպես շատ դրական տպավորություն եմ ստացել և անվան հետ կապված արդեն ասեցին, ես էլ էի ուզում դա ասեի, այս մեր օրերում, երբ որ և գիտականը, և Արցախը երկու գաղափարներն էլ այլ տիպիկ են դառնում, դեգրադացվում են և այլն, կարևոր գործ ունենք անելու, որ գիտությունից դուրս չգանք, Արցախը չուրանանք, հարատևի այդ գաղափարը, եթե այսօր Ադրբեջանում, արևմտյան Ադրբեջան լրատվական երկրներում ստեղծվում են հեռահար նպատակներով, ու մենք հրաժարվում ենք մեր Արցախ խոսույթից կամ անվանումից, հայ ինքնությունը կորցնելու վտանգի առաջ են կանգնած, շատ կարևոր գործ եք անում։ Կանանց ճանապարհ ձեզ, հուսով եմ քրկին կհամագործակցենք, ես նյութ շատ ունեմ, այո, ուզեմ եւս մեկ անգամ տպագրվել։ Շնորհակալություն, ձեզ էլ հաջող պաշտպանություն ենք մաղթում, ձեր թեման էլ է հետաքրքիր, հայ-թաթարական բախումները Բաքվի հայության ինքնապաշտպանության կազմակերպումը դրոշակ պարբերականի, ինչքան էլ ասենք պատմական, բայց մեր հայ իրականության մեջ ամենամեծ սխալներից մեկը իմ հարգարժան գիտական ղեկավար եւ պրոֆեսոր Սարգսյանի ընկեր Գագիկ Հարությունյանի համանդրական դատարանի նախկին նախագահ իր ասած և խոսքերն է և իր գիրքը պատմության դասեր և ժամանակի մարտահրավերն է։ Մենք պատմությունից դասեր սովորաբար չենք խաղում, ժամանակի մարտահրավերները գալիս են, տեսնում ենք, լինումա մեզանով անցնում են, այդ խնդիրը մենք չենք կարողանում հաղթահարելու, հասնում ենք այս օրվա։ Շնորհակալություն, Տիկին Հակոբյանյան, շնորհակալություն խոսքի հնարավորության համար։ Գիտական Արցախի հետ ուզում էի մտաբերել, որ թվականին եմ առաջին հոդվածը։ Մեր բարբարը ասած խոխավախտվանից։ Բայց իսկապես ինչի վրա եմ ուզում շեշտադրում կատարել, որ շատ պարտավորեցնող է այսօր գիտական Արցախում ներդրում ունենալը։ Վստահ եմ, որ այս պահին ներկա բոլոր հոդվածագիրները պատասխանատվության այդ զգացումով են մոտեցել, որ գիտական Արցախը պետք է տպագրի բարձր որակի աշխատանքներ, հետազոտական պրոդուկտը պետք է բարձր մակարդակ ունենա և նաև դրանից զատ, բացի որպես հոդվածագիր, պատրաստենք նաև մեր աջակցությունը ունենալ։ Ես ամբողջ ընթացքում աջակցել եք կատարման, բարելավման աշխատանքներում, իրականում ձեր ներդրումը մեծ է, ես բազմիցս այդ մասին ասել եմ, որովհետև բացի այն, որ մենք նաև համագործակցային այդ բարենպաստ միջավայրը ձևավորել ենք, այնուամենայնիվ այդ օբյեկտիվ մոտեցումը շատ պարտավորեցնող է, ինչի ինձ համար իսկապես շատ գովելի է, այդ անաչառությունը, անկողնակալությունը դա շատ կարևոր է գիտության մեջ, որովհետև ցանկացած գիտական աշխատություն կատարյալ չէ և ինքը կարող է ունենալ թերություններ։ Եվ շնորհակալություն ձեզ, որ ձեր միջնորդությամբ մենք կարողանում ենք այդ բացերը տեսնել և էլ ավելի կատարելագործել աշխատանքները։ Շատ շնորհակալ եմ, Տիկին Հակոբյանյան, էլ եմ ասում, Տիկին Հակոբյանյան է մեր և հոդվածագիրը, և տարբեր հարցերով հոդվածների գրախոսման, խորհրդատվության հետ կապված տարբեր հարցերով դիմում ենք, ու այդ պատրաստակամությունը, բարեխղճությունը շատ օրինակելի գովելի է, և քանի որ մի բառ էլ դուք օգտագործեցիք այդ գրախոսման անաչառության հետ կապված եւան, իմ որպես այսպես պատասխանատու կարգի վիճակում գտնվող անձ, գլխավոր խմբագիր, մտածում եմ հետեւյալ, եթե հոդվածը անվորակը չի տպել ինքը, իմն էլ լինի, իմ ընկերոջն էլ լինի, ինքը չի տպելու, վերևներից, ներքևներից, կողքից, կշտից եւ այլն, դա բաներ իմ մոտ չի աշխատում, որտեւ սա բիզնես չի։ Վերջում մի հանգամանքի մասին էլ կխոսեմ, այսինքն կարևորը որակն է, եթե իրոք ինքը հոդված է, նյութ կա մեջը, դրական առումով լավ բան կա, միշտ ես գրախոսն եմ, մի բան եմ խնդրում, կառուցողական գրախոսում, այդ բառը իմ
հայտնի բառը։ Եթե իրոք լավն է, ընթարացենք ժամանակի տրամադրում, պատվածը գրավ խոսում եք, հնարավորություն տանք հեղինակին կատարելագործելու այդ առաջարկությունների հիմա վրա փոփոխություններ կատարելու եւ այլն։ Բայց եթե ի սկզբանե գիտենք, բանի պետք չի այսպես ասած, ինքը չի տպվում, ու չենք ընթացքավորում նույնիսկ։ Պետք չէ լի այդքան ժամանակ մենք ծախսում ենք հոդվածը, տեսել եք ինչ փուլերով եք անցնում, ամեն հոդվածի վրա կոմենտներով ուղարկում ենք եւ այլն, դա մեզանի ժամանակ ահագին տանում։ Շնորհակալություն, խնդրեմ։ Շնորհակալություն։ 23-րդ համագործակցությունը գիտական Արցախի եւ տեսել պարոն Հարությունյան, նա տեսել է մի անգամ ուղղակի եւ շնորհակալություն եմ հայտնում։ Բավականին կարուսավական, շատ արագ հետարձակակի, հետարձակապես բավականին այսպես բարձր մակարդակի պահելու համար, հա, կարծում եմ բոլորս էլ կհամաձայնենք, որ շատ քիչ խմբագրական խորհուրդներ են, որ այսքան այսպես օպտիմալ եւ այսքան արագ արձագանքում են ստացան հոդվածը, հոդվածը լույս կտեսնի եւ այլն եւ այլն։ Դա իրականում շատ գովելի փաստ է։ Ինչպես ասացի, սա իմ երկրորդ ուրեմն հոդվածն է գիտական Արցախում եւ ինձ համար խորհրդանշական է հենց այստեղ հոդված ունենալու, որովհետեւ ատենախոսությունը ամբողջությամբ վերաբերվում է Արցախին։ Իհարկե լեզվաբանական ուղղվածություն ունի։ Հերոսում պարոն Սարգսյանը ասում է դերեկտորի ազգանուններ ասում Օհանյանը, այո, Օհանյանը, Օհանյանը ծուի մեր բարեկամն է, իրեն ողջունի։ Անպայման, սիրով։ Ինձ համար խորհրդանշական է, քանի որ ատենախոսությունը ցել Արցախի վերաբերյալ, իհարկե լեզվաբանական այդ ասպեկտները մարտարձակ։ Եվ բայց նոր ուղղություն է, ոնց հասկանում եմ, նոր ուղղություն է, այլ ինքը ստացում է այդ խոսույթը, որ դուք ասացիք ԵԱՀԿ-ի խմբի այդ հայտարարությունը եւ այլն, ոնց որ լեզվաբանական այդքան չէ, լեզվաբանական ատիպի։ Դե չի իմ ասում, այսինքն նոր խոսք է։ Չկրկնվող բան է, էլի մոտեցումը։ Այսպես ասեմ, հա, քանի որ նախկին ու նմանատիպ թեմա չէր եղել եւ այ դիվանագիտական տեքստերը հատկապես Մինսկի խմբի տեքստերը լեզվաբանորեն չէին վերլուծվել, հա, այսպես այս տերմինն օգտագործեն, մենք փորձեցինք գիտական ղեկավարիս հետ նման թեմա ընտրել եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջան թուրքա ադրբեջանական տանդեմը գիտության տարբեր ոլորտներում արձակում է եւ վեր է հանում, հա, Արցախի հետ կապված հարցերը եւ այլն եւ այլն, մենք էլ փորձեցինք մեր տեսանկյունից դա ուրեմն վերհանել եւ վերլուծել։ Եվ անչափ շնորհակալ եմ ձեզնից, սա 20-րդ թոբելյանական համարն է, մաղթում եմ, որ մենք բոլորս նաև լույս ներկա լինենք 40-րդ, ինչու ոչ 100-րդ, հա, հոդված ժողովածուի հանդեսին։ Եվ մեր ժամանակ արդեն թեկնած ու դոկտոր կարգավիճակ եք էլի ունենալու։ Եվ իսկապես խորի երախտագիտություն եմ հայտնում ձեզնից։ Ձեզ եմ շատ շնորհակալ։ Ներողություն ընդդեմ, դուք երբ ասում եք 43-րդ համարի նոբելյանական, բայց ինչ բարբերականության պետք է լույս տեսնի։ Դե եթե այսպես բարբերական դասի քանի չոր դասը ուրիշ գործ ունեք դուք դա։ Ստեղ եք նարկում անգլիայից։ Ես այդպես կեզրափակեմ։ Շնորհակալ եմ ձեզ համար, խնդրեմ Վահե ջան։ Շատ լավ, իրական շատ բարդ է, որ վերջին կամ վերջիններից մեկը պետք է ասեմ, հոսա շնորհակալություններից նախավարություններից, վերջիններից մեկը։ Իրականում այն որոշ շնորհակալական խոսքեր, որ ասվեցին, ես ակ ուզեմ միանամ, որովհետև Հայաստանում հայկական իրականության մեջ ակադեմիական միջավայրում առաջին անգամ որ առաջնում եմ գիտական բարբերականների հետ, փորձ ունեցել եմ, բայց ոչ Հայաստանում, ու շատ լավ է, որ իրականում, հա, իրականում ասեմ, որ տարբերությունը երևում է համատության մեջ, մեր դեսի մեջ չէ, այսպես ու երբ ես համատում եմ, մնացած բարբերականների կամ համատասարանների հենց այնպես ական վերաբերմունքը, թե մեր, թե մեր արածի, թե մեր գրածի հետ կապված ու են շատ լուրջ կարևոր հետաքրքիր մոտեցումը որտեղ ցուցաբերեցի, գրեթե ամեն ընթացքում դրանք բայելով, թե ինչ փուլում է կոնկրետ, ինչ քայլերքան մեզնից անելու, անել պրոակտիվ առաջարկներ անթարգմանելու անգլերեն, ներ պատրաստական մտնելու, պատրաստական մտնելու դա հետո նորից տպագրելու, սրբակելու եւ այլն հետ կապված անգնահատելի իրականում։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ, նաեւ իմ այն բոլոր ընկերներին, միջոցով ես ծանոթացակիտական Արցախի հետ ու նաեւ հնարավորություն ունեցա տպագրվելու։ Շատ շնորհակալ եմ, ես էլ ասեմ, որ իմ մտնախոսության մի մասն է առնչվում Արցախի հետ, ես կոնկրետ քաղաքական կոնֆլիկտներն եմ ուսումնասիրում ու բնականաբար տարածաշրջանային համակարգակով բացի հարավային Ղազախստան, որ ավելի մեծ հնչեղություն չնայած չեմ ասում ավելի մեծ ավելի քիչ, բայց ասացի Արցախին էլ անդրադարձ կա ու այն հատվածները, որոնք որ կարողջվում են Արցախի հետ, ուզեմ որ հենց գիտական Արցախում հրապարակեն ու ուզեմ որ համագործակցությունը շարունակվի։
Մյուս կարևոր կետը, որ կուզեմ ասել, սա ավելի շատ ընդունեք որպես հռետորական, այսինքն ես պատասխան չեմ ակնկալում կամ մի անգամ չգիտեմ դրա լուծում, բայց փաստացի, երբ որ օրինակ ես իմ անձ օրինակը բերեմ, հա, երբ որ առողջություն ենք մենում օրինակ արտասահմանյան պարբերականների հետ, շատ ժամանակ ոչ միայն մենք չենք վճարում դրա համար, այլ մենք ենք վճարում դրա համար, ու ինձ համար փոքր նաև տարօրինակ է, որ տպագրելու համար նաև գոյություն ունի, որ հնարավոր է ինքը որ չեմ, ինքը չի ֆինանսավորվում, այսինքն այդ ամեն ինչը պետք է իրականացվի սեփական միջոցով եւ այլն, սա կոնկրետ իմ կողմից, այսինքն դրսում տպագրվելը շատ ժամանակ դիմում է ավելի ատրակտիվ, ավելի գրավիչ, թեկուզ նրա համար, որ ինքը ավելի մեծ հնչեղություն է ձեռք բերում եւ այլն եւ այլն, այստեղ թեկուզ ինքը խոսքը սիմվոլիկ գումարի մասին է, բայց շատ ժամանակ, երբ որ նման հարց ունենք, քննարկում ենք մեր միջազգային գործընկերների կամ ընկերների հետ կամ գործընկերների հետ, իրենց մոտ այդ տպավորությունը կարծես մենք այդտեղ վաճառում ենք մեր գրած հոդվածները եւ այլն, այսինքն մենք գումար ենք տալիս, որպեսզի տպագրվենք, շատ ժամանակ դրսում ենք կարծրատիպը կամ տեսակետը կա, որ իրենք այնքան, այսպես ասած, այնքան լավը չեն տպագրվելու համար, դրա համար անհրաժեշտություն կա մեր կողմից վճարելու որոշակի հոնորար, որպեսզի ինքը տպագրվի. Այսինքն սա իմ կողմից ոչ միայն իմ, այլ նաև դրսի ֆիդբեք, կարծիք, որ ես լսել եմ, կուզեի նաև ձեզ հետ կգեսվեմ, ինձ համար դրդորի կնդունելի է, նորմալ, այսինքն եթե ինքը պետական աջակցություն չունի կամ չգիտեմ հովանավորությամբ չի առաջնորդում տրամաբանության, հովանավորության տրամաբանության մեջ կամ չգիտեմ կրթության նախարարության կողմից չի ֆինանսավորվում եւ այլն եւ այլն, բայց հենց դրսից ես կարծիք դիտասակետը կուզեի փոխանցեմ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ Վահե ջան երկու կարծիքի համար, նախ պարբերականը համարում է Արցախի երիտասարդ գիտնականների մասնագետների միավորման պարբերական, ինքը պետական աջակցություն չունի, մեկ, երկրորդը չեմ ուզում անհատական որևէ մեկի կամ ոմանց անունները տալ, մեր հնարավորության չափով նաև փորձում ենք հոդվածագիրների համար ինչ-որ, այսպես ասած, գումարների ձեղջեր անել, շնորհիմ նրան, որ օրինակ այս համարում դուս հիմնադրամն է մեզ աջակցել տպագրության հարցը, որտեղ հոդվածագիրների վճարած այդ գումարները, չասենք սիմվոլիկ, իման ինչ կա այդա, վճարները երբեք ամբողջական ծախսի կեսը չեն կազմել, երբեք, այսինքն սա մեզ համար ոչ թե բիզնես է, կողքից գործ է եւ այլն, ընդհանրապես սա ինքը ապրելակերպ է, այսինքն բնութագրեմ, որ ձեզ դուք ավելի լավ պատկերացնեք, շատ բարբերական է դրսում Սկոպուսի պարբերականն էր, իրենք ոնց են անում, մենք իդեպ դասընթաց են կազմակերպում, ինչպես գրել գիտական հոդված եւ տպագրել ռիցում ու Սկոպուսում, հիմա շարունակում է դասընթացների նախագրանցումը, կարող եք դա էլ հաշվի առնել, ինչ են անում իրենք, իրենք շատ հաճախ անվճար են տպագրում հոդվածը, բայց ցանկացած հոդված, որ դուք ցանկանում եք կարդալ, դուք պիտի վճարեք, դա կարող է մի շաբաթվա կտրվածքով վճարեք, եթե ամբողջական եք ուզում, այսինքն չի թողում դու դաունլոդ անես, նույնիսկ շատ դեպքերում դու վճարում ես, ու այնքան ես վճարում, ինչ որ մի հոդվածի համար էստեղ կամ դրա շատ չնչին տոկոս է, այնպես որ սա կազմակերպության նախաձեռնությունն է, որը Երևանի պետհամասարանի հետ ենք իրականացնում, բայց երբեք Երևանի պետհամասարանի չենք ակնկալել որևէ ֆինանսական աջակցություն եւ այլն, փորձում ենք մենք մեր միջոցներով դա կազմակերպել տարբեր վարերարների առողջ ճիշտ արժեհամակարգ ունեցող հիմնադրամների կամ վարերարների միջոցով, սա էլ որպես կարևոր շեշտադրում, որին կուզենայի անդրադառնալ։ Եթե դու դրսի հանդեսները բոլորը չեն որ ավճարում։ Այո, շատերը, շատ, այո, կան հոդվածներ միջև $1000, $2700 դոլար, այո, Սկոպուսային Նիդերլանդներից առաջարկեցին ու հոդվածը սուղարկեցի, ասացին, այո, բայց ես այսքան եմ խոր։ Ես բան, իհարկե դա մի տարվա $2700 դոլար։ Մի տարվա աշխատավարձը պետք է տալ մի հոդված տպագրելու համար, դա էլ այսպես ասած խնդիրներ են։ Ջան Շալիխանդա, եթե պարոն եք ավելացնելու, դուք հետիքին։ Պարզապես մի առաջարկ մեր ինստիտուտները ընդունել են Արցախից եկած ասպիրանտների եւ նաեւ մտավորականների, շատ աշխատում են այդպիսի գիտպետքում, մի գիծը բացել ընդունում ենք մենք, իսկ ուզեի այնուամենայնիվ, որ եթե մեր ճապատում կան ասպիրանտներ, մեր բաժնում կան աշխատողներ, ուղղակի ուղղորդեինք, ոչ թե այդպես ներփակ ինչ-որ բան ստանալու համար, օգնեինք, մինչև որ մեր հայաստանյան միջավայրին կարողանան ինտեգրվել բոլոր ֆարականերում, օրինակ իմ բաժնում մի աղջիկ ունեմ, դարձավ Արցախով է զբաղվում, Զարին են Սարաջյան, այո, եւ այդպես ընդունում են լեզվի ինստիտուտը, ընդունել
Ինքուսեի, որ ընթարաչիկ, իրենց մի փոքր դժվար է բոլոր պարագաներում, չեն ճանաչում միջավայրը, իրենց էստեղ չեն ճանաչում, չեմ ուզում, որ այսպես գնան և մարեն, էլի, գուցե մի փոքր կընթարաչենք, կօգնենք գրավությունների բանի պարագայում, ոչ միայն Զարիների, համակարգային առումով ասած, պատմության ինստիտուտ, այսինքն բոլոր ինստիտուտներում ուղղակի այսպես չմարի էլի, մեծ իմաստով, եթե կլինեն, կողորտենք, կարծում եմ։ Ամեն, եթե շնորհակալ եմ բոլորի կարծիքի համար, եթե նկատել եք, հատուկ օրը ընտրել ենք, երեք չենք կարողանում, որտեղ ոչ աշխատանքային էր, սովորաբար Գիտական Արցախի շնորհանդեսներին միշտ անում ենք Արցախի ու Հայաստանի համար կարևոր օրերին, և հերթական դա Մարիսյան Երատոնի շրջանակներում էր հաջորդ օրը, այսօր առաջին աշխատանքային օրն Մայիսինից հետո, որոշեցինք հենց այսօր կազմակերպել և փորձելով նաև այս հաղթական ոգի յուրաքանչյուրիս մեջ արթնացնել, ուժեղացնել, ամրապնդել և այլն, և հուսանք, որ յուրաքանչյուրիս ներդրումը անկախ նրանից հոդվածի տեսքով կլինի, գրախոսման տեսքով կլինի, որևէ գիտաժողովի մասնակցելու ձևով կլինի, մենք մեր նպաստն ենք դերում նաև գիտության ոլորտում հայրենիքին սատարկանելու այս կարևոր գործին։ Երևի թե այսքանը, վերջում նաև ուզում եմ ևս մեկ անգամ խմբագրական խորհրդի ողջ կազմի շնորհակալություն հայտնել հոդվածների գրախոսման, տպագրության երաշխավորման համար, ձեզ հարգելի հոդվածագիրներ, որ վստահել եք մեզ, իհարկե դուք ձեր տեսակետը հայտնել եք, որի համար երախտապարտ ենք մեր խմբագրակազմի անունից, որտեղ դրանք նաև պարտավորեցնող են, նույն ոգով, նույն նշաձողը պահելով շարունակելու համար, և հուսանք, որ ձեր կարևոր արժեք ունեցող հոդվածները էլի կստանանք, կտպագրենք և էլի հանդիպումներ կունենանք։ Նաև վերջում ուզում եմ և Երևանի պետհամասարանի դասախոսներին շնորհակալություն ասել գրախոսման հետ կապված և շնորհակալություն ասել լույս հիմնադրամին, որ այս համարին նաև իր համեստ աջակցությունը ցուցաբերել, որպեսզի կարողանանք այս հոբելյանական համարը տպագրել։ Երևի թե այսքանը, շնորհակալություն ձեզ լավ օր եմ բախտում և մեծ հաջողություններ և անձնական կյանքում և գիտության բնագավառում, որտեղ գիտությունն էլ մի մեծ էլեմենտ խրամատ է, այո, ապրելակերպ է նաև գիտությունը, ենսակերպ է, այո, և միշտ չէ, որ գիտության մեջ ներդրումը, ինչպես Վահեն ասեց, գիտության մեջ ներդրումը ինքը շուտ բերում է։